Իսկ արդար է, որ նախարարներին 7-ական միլիոն պարգևավճար են տալիս, իսկ թոշակները ընդամենը մինչև 10 հազար դրամով են բարձրացնում։ Լավ կլիներ ժողովրդի համար ծախսվեր այդ գումարը, շատ ավելի կլիներ։ Դե որ թոշակ կարող մի 50 հազար տային, ավելի լավ կլիներ։ Երկու ձևի փող աշխատելու ձև կա Հայաստանում, փող փախցնել եւ փող աշխատել։ Այդ արդեն իրանց վարքից կտեսնեք, որն ա փախցնել, այսինքն աշխատավարձին ոչ համեմատ, որն ա աշխատել։ Շատ արժանի մարդիկ կան, որ միլիոն էլ են արժան, 10 միլիոնի էլ։ Բայց այդ արդեն պիտի անհատ պիտի վերլուծենք, դա մի 10 օր պիտի վերլուծենք, որն էր արժան, որն էր փախցնող։ Ընդհանրապես կյանքում շատ անարդար բաներ կան, շատ, շատ անարդար բաներ կան։ Հիմա դա այնքան փոքր բան ա, որ համեմատենք այն մյուս անարդար բաների հետ։ Բայց եթե նորմալ աշխատեն, ինչքան ուզում ա բարձրացնեն, բայց աշխատում են այդպես նորմալ, ոնց որ պետք ա։ Բայց չէր կարելի այդ գումարը Ֆոկուսները ցավը տանեն, ֆոկուսներին։ Դե դա դուք մտածեք։ Արդար կլինի թե չէ։ Միջամտել կարելի է։ Բոլոր Արդար դա չի։ Իրանց միլիոններ, մեզ էլ Դու միլիոններ ինչ կարելի է անել։ Այնքան նպատակներ կարելի է օգտագործել, մեկն ու երկուսը չի։ Շատ-շատ նպատակներ։ Դուք ախր ինչու եք ինձ պրիմիտիվ հարցեր տալիս։ Ձեզ էլ դուք էլ գիտեք, որ ոչ։ Ինչը ոչ։ Իհարկե արդար չի, որ տալիս են մեկին 7 միլիոն, մյուսին տալիս են 10 հազար դրամ։ Իսկ այդ 7 միլիոնը որտեղ պիտի ուղղվեր, ինչ պիտի արվեր։ Աջիկ ջան, այնքան տեղեր կար. բանակին, թոշակառուներին, երեխաներին, մանկապարտեզներին, կրթությանը։ Ես ինչ իմանամ, ես ոչ պրեմիեր եմ, ոչ պրեզիդենտ, շնորհակալություն։ Չէ, այդ մեկը կարող եմ ասել, որ ոչ։ Դա արդար չէր։ Այո, ճիշտն ասեմ, դա արդար չէր։ Խնդրեմ, էդ էլ ավել։ Բա, Արդար չէ։ Իհարկե արդար չի։ Ինչ պիտի աներ, այդ գումարը որտեղ կարելի էր օգտագործել։ Արտադրություն ստեղծել, որ մարդիկ աշխատեն։ Արտադրություն ա պետք, արտադրություն, գործարաններ։ Մարդիկ պարապ են, պետք է աշխատեն։ Իսկ արդար է, որ նախարարներին 7-ական միլիոնով պարգևատրում է, բայց թոշակառուն Ես ճիշտ չեմ համարում դա, հաստատ ճիշտ չեմ համարում։ Այդ թոշակառուների թոշակը ոչ թե 10 հազարով պետք է բարձրացնել, 20, 30 հազարով բարձրացնել, այդ հավելավճարներն էլ որ տալիս են իրենց, մի քիչ դրանք իջացնեն։ Այդ դա կլիներ արդարացի։ Դե մեծ էր էլի 10 հազար թոշակառուի համար։ Մեծ, շատ մեծ բան էր։ Իսկ այն 1 միլիոնը կամ 2 միլիոն որ տվել էր այնտեղ, նա շատ քիչ էր նրանց համար, որտեղ նրանց փորերը մեծ են։